Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը ներկայացրել է օրենսդրական նախաձեռնություն, որով ցանկանում է արգելել ամանորյա տոնակատարությունների համար նախատեսված եղևնիների և սոճիների վաճառքը և դրա համար առաջարկում է վարչական պատասխանատվության ենթարկել։ Մասնավորապես օրենքով նա ցանկանում է ամրագրել, որ թույլատրվում է միայն ծաղիկների, տնկիների, ամանորյա տոնակատարությունների համար նախատեսված արմատից չհատված եղևնիների և սոճիների, պաղպաղակի, ջրի, այդ թվում հանքային նյութերի և զովացուցիչ ըմպելիքների բացօթյա առևտուրը, իսկ ամանորյա տոնակատարությունների համար նախատեսված ժամանակաշրջանը սկսվում է նոյեմբերի 1-ից և ավարտում օրացույցային հաջորդ տարվա հունվարի 13-ով։ Բացի այդ, առևտրի օբյեկտների և առևտրի իրականացման վայրում արգելվում է ամանորյա տոնակատարությունների համար նախատեսված արմատից հատված վիճակում եղևնիների և սոճիների վաճառքը, որևէ կերպ դրանց օտարումը կամ առևտրային նպատակներով ցուցադրումը, իսկ առևտրի օբյեկտների և առևտրի իրականացման վայրում ամանորյա տոնակատարությունների համար նախատեսված արմատից հատված եղևնիների և սոճիների վաճառքը, որևէ կերպ դրանց օտարումը կամ առևտրային նպատակներով ցուցադրումը առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 500-ապատիկի չափով։